20 տարի առաջ խորհրդային իշխանությունները մշակեցին Լեռնային Ղարաբաղի հյուսիսային ենթաշրջանը հայաթափելու նպատակ հետապնդող Կոլցո օպերացիան։ Շուրջ 20,000 հայ բնակիչներին խորհրդային զինված ուժերի ստորաբաժանումներն ու ադրբեջանական հատուկ ջոկատայինները դուրս մղեցին իրենց բնորանից, միաժամանակ բախվելով հայ սակավաթիվ կամավորականների համար դիմադրությանը։ Այդ մարտերում իր անունը փառքով պսակեց ազգային հերոս Թաթուլ Կրպեյանը։ 7 տասնամյակ շարունակ մեր մեջ նիրհած ազգային նվիրական իղձերը 1988-ին դուրս հորդեցին, սկզբնավորելով ազգային ազատագրական պայքարը։ Պայքար, որի հորձանուտում թևածում էր պատմական արդարությունը վերականգնելու և ազատ ու անկախ երկրի քաղաքացին դառնալու ձեռքումը։ Իրողությունը երկընտրանքի տեղիք չէր տալիս, կամ պետք էր ազգովի համախմբված ելնեինք հայրենյաց սահմանների պաշտպանության համար, կամ էլ գլխիկոր հետևեինք, թե ինչպես է թշնամին կրկին հայաթափում մեր հողերը։ Ադրբեջանին ձեռք էր մեկնել նաև խորհրդային բանակը։ Արցախի հյուսիսային գյուղերը հայաթափելու նպատակով խորհրդային բանակի ստորաբաժանումներն ազերիների հետ 1991 թվականին իրականացրին Կոլցո ռազմական օպերացիան։ Գետաշեն Մարտունաշեն ուղության գոտում 9 ամիս շարունակ ինքնապաշտպանություն էր կազմակերպում Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի ուսանող Թալինցի 25-ամյա մի երիտասարդ Թաթուլ Կրպեյանը, ով իր հրամանատարական ձիրքի շնորհիվ Գետաշեն ժամանելուց կարճ ժամանակ անց դարձավ Շահումյանի ամենավտանգավոր ենթաշրջանի զինված փոքրաթիվ խմբավորման հրամանատար։ 1991 թվականի ապրիլի 30-ին խորհրդային 4-րդ բանակն ու ադրբեջանական ՕՄՈՆ-ը ներխուժեցին Շահումյան։ Գրոհելով Գետաշենի ուղությամբ ՕՄՈՆ-ականները սկսեցին իրենց բնորոշ թալանն ու կողոպուտը։ Ռոպեներ անց Թաթուլը հայտնվում է տանկի վրա և բռնելով Կոլցո օպերացիան ղեկավարող գնդապետ Մաշկովի օձիքը դուրս է քաշում ռազմական մեքենայից։ Ձերքի նռնակի օղակը բռնած Թաթուլն ու նրա ընկերները Արթուրն ու Հրաչը գերեվարված գնդապետի հետ սկսում են պատանդներին ազատելու նպատակ հետապնդող բանակցությունները։ Բանակցությունների ավարտին նկատելով մոտեցող բանակի ուժերին Մաշկովը Թաթուլի հետ բաժանվում է ԱՄԱ-ի ճամփաբաժանին, որտեղ քողարկվելն անհնարին էր։ Թաթուլը, Արթուրն ու Հրաչը սպանվում են։ Գետաշենի արծիվ մականունը ստացած Թաթուլի երազանքն էր Արցախն ազատագրելուց հետո մարտնչել նաև Նախիջևանում ու Արաքսից այն կողմ։ Յուրաքանչյուր տարի ապրիլի 24-ին հայրենի Արեք գյուղում Թաթուլը բարձրանում էր Արտին լեռան գագաթը, որպեսզի մութն ընկնելուն պես Սարի գագաթը լուսավորի կրակի այրող բոցերով, սահմանից այն կողմ կանգնածներին հիշեցնելով, որ մեր սրտում դեռ մխում է կորսված հայրենիքի կարոտն ու անկասելի է մեր պահանջատիրությունը։ Ապրիլի 30-ին Երևանի պետական համալսարանում մեկ րոպե լռությամբ սկսվեց Թաթուլի մահվան 20-րդ տարելիցին նվիրված հուշ ցերեկույթը։ Նիկոլ Աղբալյան երիտասարդական միության և պետհամալսարանի ուսանողական խորհրդի համատեղ նախաձեռնությամբ անցկացված միջոցառմանը ներկա էին ազգային հերոսի հարազատները, մարտական ընկերներն ու համալսարանականները։ Ելույթ ունեցողները վերհիշեցին ազգային հերոսի մարտական ուղին, համալսարանական անցյալն ու հայրենասիրական բոցաշունչ էությունը, որն արտացոլվում էր նրա յուրաքանչյուր արարքում և խոսքում։ Թաթուլն ու ազատագրական պայքարի մյուս նվիրյալներն իրենց նվիրաբերեցին ազատամարտին, մեզ թողնելով արժանի ապագա կերտելու ու հայրենյաց սահմանների հետագա պաշտպանությունը ստանձնելու սրբազան պարտականությունը։